Թեղուտի լեռնահանքային համալիրի հարստացուցիչ ֆաբրիկայում շինարարական մոնտաժային աշխատանքները մտել են ավարտական փուլ։ Մեր նախորդ ռեպորտաժը նվիրված էր խոշոր ջարդման տեղամասում կատարվող աշխատանքներին։ Այսօր մենք հյուրընկալվել ենք մանրացման ու ֆլոտացման տեղամասերում։ Այս 10 մետրից ավելի տրամագծով հսկա թմբուկը խոնավ կիսային կրամանրացման աղացն է։ Խոշոր ջարդումից հետո հանքաքարը ջրի և մետաղական գնդերի հետ միասին լցվելու է այս աղացը, որտեղից այն տրվելու է 10 մետր երկարություն ունեցող մյուս հսկա թմբուկի գնդավոր աղացի մեջ։ Գնդավոր աղացն աշխատելու է հիդրոցիկլոնների հետ փակ ցիկլում։ Այժմ ընթացքի մեջ են հիդրոցիկլոնների հիմքերի և աղացների օժանդակ սարքերի խողովակների և էլեկտրական մալուխների մոնտաժման աշխատանքները։ Տեսնում եք, արդեն կառույցները ընդունում են իրենց վերջնական տեսքը։ Շինարարական աշխատանքները երևի մոտակա 2-3 ամսում կվերջանան և ավելի թափով կընթանան սարքավորումների մոնտաժման աշխատանքները։ Ջարդման տեղամասում շոտով կստանանք ջարդիչը, երևի մի շաբաթվա ընթացքում կսկսվի ջարդիչի տեղադրումը։ Այժմ ընթանում են սնուցիչների և կոնվեյերների մոնտաժման աշխատանքները։ Մեկնարկային պատրաստականության վիճակին հաստատուն քայլերով մոտենում է նաև ֆլոտացման արտադրամասը։ 0.15 մմ-ից փոքր մասնիկներից բաղկացած հանքաքարի խյուսը մանրացման արտադրամասից տրվելու է այստեղ և օգտակար տարերի կուրսում իրականացվելու է հենց այստեղ ամասում։ Ֆլոտացման տեղամասում տեսնում եք, որ արդեն տեղադրվել են և մոնտաժվել են հիմնական ֆլոտոմեքենաները 160 մետր խորամետր տարողությամբ։ Ընթանում են խտացուցիչների մոնտաժման աշխատանքները։ Ֆաբրիկայի պետը նշում է, որ սարքավորումների մեծ մասն արդեն ստացել են, մի մասն էլ ճանապարհին է։ Տարվա կեսերին ամեն ինչ պատրաստ կլինի արտադրանքի թողարկման համար։ Այս արտադրամասերի կառուցման աշխատանքներում արդյունավետության պատիճ են ընկել և տարբեր ամիսների լավագույն աշխատող են ճանաչվել Թեղուտ փակվածնետիրական ընկերության աշխատողներ Էդիկ Գառնիկիթունյանը և Ավետիկ Կամոյի Շահնազարյանը։ Նատալիա Հովսեփյան, Լուրեր։